Eu sa avalia in rent aici. Uita te înzărie. Interiorele aici asemele, dar de asele mele, e bun să asemele. Ինչ արեցիք դուք, ո՞ն փրկեցիք, ո՞նց փրկեցիք։ Եթե այդ մեր երեխուն անուն ինչ է այդ երեխու։ Միլենա։ Միլենա ի ներիտը ցեկար, եթե նոր եմ իմացա, եթե դրան ժողովուրդն է եկել ինձ իմացա։ Միլենային փրկել են ինձ էլի։ Գազի բանը ինչ անում է։ Այդի գազի է տարտա հոսքած ավտոյի մեջ ոնց էր ասում արդեն սյո բացվել էր տրակը մեր ավտոն։ Եմ ոնց են ասում։ Տեսա էտա բդի պրգի երի պրգին կախբեր է տերեխում էտա պայթավ ավտոն, բայց պարկասում սաղ են մնացել։ Այսինք դու գիրան հանեցիք մեքենան պայթը։ Դե ես մեջն եմ երի, որ ոնց եմ բռնվավ, արդեն մեջն եմ, դե դուրը չէ բացվում, դեմից լուսամուլից էի փորձում, հետո դենց ոնց որ հետո մի բաղ ոնց որ ոնց են ասում, ոնց որ աստված ասում տարակը մենք եսա, որ ես եմ սաղ մնալու, ոչ ինքը, բայց ես էլ չեմ կարող մոգնեմ, ոնց որ մի երկու ոտեյան գնացի, ինչ թազա նորից հետեկա դուրը բացի արդեն այդ վաղ, ասի կարող այդ վաղ կան մոտիկ նան այդ ժողովուրդը կայնացները հետա, ծուցա այդ որ հանդեսին կայնել էին տենց, հետա տենց ոնց որ ասաց, Ելի չմոտիկցան ու ընդա մեջը մտամաշնի հետա կմպաց էտ գմպոցից հետա քաշելին, տնս էձ է պրգվանք սաղ մնացինք պարկասու հետա ծաղ ենք աղպել։ Այդ ժամանակը կասինք հիմնական մայրվացները ստացել էտ։ Դե հայր էտ ավտոյի մեջ էլի։ Շուրջը շատ մարդիկ կար, հա։ Շուրջը ոնց արան տնց ավերաների վաղ լավ վահագին մարդ կար, շատ քանակ կային։ Ոչ մեկ չէ մոտիկան։ Չէ, դե ինչ մոտիկանային, ինչ մոտիկանային, ով այդ կյանքը ուզում տանի դերի բոմբիտակ կմերնի, հետո ով ուզում մերնի, որ ես կյանքը։ Բա դուք հանուն ինչի արեցիք։ Հանուն երևի տենց էլ պետք էր, ես պետի ես դե տերեխում պրգի է տենց երևի։ Դե մեջն էլ բա ռոպե ռոպե պայթելու էր այդ ավտոնելի, իշկան հնարավոր էր ասինք, որ ամենք չպայթի։ Իսկ դուրը ոնց բացեցիք, որ ասմիք չեր բացվում։ Դուրը մի ձև էլի քացով, բանով, մի ձև պոկելով, ես շատ գինեմ, սենց մի ձև ես շատ գինեմ։ Բացելով աղտել չեն գալի ձեզ օգնը։ Բացարձակ ոչ մի անգամ չեն օգնել, մի չեն վերջ չեն օգնել։ Վաբշե, մեկը մոտիկ չի եկել։ Դուք չեք փոշմանել, չէ՞ ձեր արարքյանը։ Չէ, դե որ փոշմանեի, ոնց կանեի ես տես բան։ Եթե ինչ էլ ու եղել, այլի վսի ու էլ կանվան պարկաս ու սաղ մնացել։ Հիմա ձեզ ոնց է կսկում, բիզիչքներ ինչ են ասում։ Սաղ նորմալ է, պարկաս ու նորմալ է, սաղ է տանստման անդից։ Կար մեկ կնեք պարկեք։ Նա նորմալ է սաղ։ Իմ դեմ եղավ էլի, ոնց որ դեմը սեր ավարյան եղավ, բեսի ավտոյով էտա գալիս էի, ինձ էր, որ դաժեն գրը մեր ավտոյիս վրեն, եթե մի չէ առաջ գայի։ Հետա տենց իչա ու Հետա վազի ավտոն արդեն ջոգի շուխուրա գազից սաղթարել էին, հետ ավտոյի կողը մարդ չկար, բայց ավտոյի մեջ էր հետ էրեխել։ Հետա մենակով սկսա քաշել, ավտոյի մեջից ասի լուսամուտով հանեմ չստացվա, ոչ մի ձևի լուսամուտից քաշեմ էի, առաջ չէ գալի, ոնց որ սվակարած եմ էին տաղ չկան ավտոյի մեջ։ Հետա մի ձևի ոնց որ ջոգը մել էի, որ տարակը մայս ավտոն, էլ ինենց չի, որ արդեն գազի բանը դե հենա, որ արդեն պամեր, ոպե կարար պայտել էտ, եվի վարկյաններ այդի։ Հետա ասի չեմ կարող օգնեմ, գոնե ասի լավ ես միատ ինձ ինձ բան անեմ, եմ ոնցա, որ չեմ կարող օգնեմ, գոնե հավայի տարակը մեմ ես էլ, գոնե ասի ես ինձ պրգեմ, հա սենց։ Հետա մերկով ոտ ոնց որ հետ գնացի էյան, եմ որ ասմա աստված է տաղջիկան, որ դեմքին նայմ էի ու այդ քաշելու բանը, եմ ոնց որ ասմա Եմ որ աստված ասմա ուր ես ինձի թողում էտ ասետ էրեխ են հետա հետ եմ գալի թազա դուղն եմ բացը մի ձև ասի կավ ասենց մոտիկնան է ժողովուրդը գոնե տենան դուրը բացը հեշտ խանենք մեջից էլի գոնե հետ վաղտ էլ էլի ոչ մի կա ոչ մի բան հետա այդ մեջը մտա որ քաշեմ հետա այդ վաղտ այդ զրի նեղավ ու այդ ձև էլի տենց քաշել եմ ինչքան ձև ունեմ սի հետա պրգվանք հետա այդ կան բան ինչ ասեմ Որ մասում եք այվացները ստացել իսկ Հետա ձերը դու այդ կան բան ինչ ասեմ էլ որ
ոնց են ասում, ձեր քցեին հանենք, Աստված տնես կներ, ոչ ես կվարվեի, ոչ էլ երեխան մի բան չեր դաշե ավարիայից դաշե, չեր վարվի խոսքի, տեղի ջարդվածներ էլ սահմանեն, կփրկվեին, որ նա ձեր ավենը գոնե հետ քաշեինք, ոչ մեկ չմտիկցավ, ոնց են ասում. Ուտեն ձեր ինչ ասեմ, Աստված տա գոնե սրանձյան հետո ավարիա տենան գոնե գան ձեր քցեն, մարդկանց է ձևի վախտերը, Ամի մերցավել ենք, մի օրը պիտի մեռնենք, ոնց որ էլի խոսքի է։ Որ ոչ մեկ էլ ոնց են ասում 100% անաս չի։ Ամի ինչ իմանա վաղ իրա դիշ կարա լինի, բանի մեջ կարա վաղ մեկը ինքը ազգա։ Այն որ պիտի պատրաստ լինեմ, տես բաներին ամի կյանքն եմ տան, ինչ պիտի լինի, որ լինի, ասենք է, ինչ ասեմ։ Ամենակարևորը, որ այդ երեխան շուտ առողջանա, այդ է տես ես էլ պարկասում եմ, ոնց որ լավ եմ, լուսի, այդքան բան ինչ ասեմ։